Իրանը մերժել է ՄԱԳԱՏԵ-ի պահանջը Քարաջի միջուկային օբյեկտի արտադրամասեր հասանելիություն տրամադրելու մասին։ Իրանի միջուկային էներգետիկայի կազմակերպության ղեկավար Մուհամեդ Էսլամին ասել է, որ ՄԱԳԱՏԵ-ի պահանջը դուրս է գալիս երաշխիքների շրջանակներից եւ ընդունելի չէ Թեհրանի համար։ Հետևաբար Քարաջի միջուկային օբյեկտի հետ կապված հարցը Թեհրանի համար փակված է։ Իրանի միջուկային ծրագիրը գնացել է հեռու, ինչպես երբևէ սպառնալով միջազգային խաղաղությանն ու անվտանգությանը։ Մեծ Բրիտանիան, Գերմանիան եւ Ֆրանսիան համատեղ հայտարարություն են տարածել, ըստ որի Իրանը հեռացել է փոխզիջումներից, որոնք ձեռք էին բերվել մի քանի շաբաթ շարունակված դժվարին բանակցություններից հետո։ Իրանի կողմից իր միջուկային ծրագրի շարունակական զարգացումը լիովին կզրկի գործողությունների համատեղ համապարփակ պլանը կյանքի կոչելուց։ Իրանը պետք է ընտրություն կատարի պլանի ոչնչացման եւ ազնիվ ու համապարփակ գործարքի միջև հանուն իրանցի ժողովրդի բարօրության։ Մեծ յոթնյակի գագաթնա ժողովը տեղի կունենա հաջորդ տարվա հունիսի վերջին Գերմանիայի Բավարիայի երկրամասի Էլամու ամրոցում։ Մենտեղ արդեն մեկ անգամ 2015 թվականին նման գագաթնա ժողով տեղի ունեցել է։ Գերմանական կառավարության մամուլի քարտուղարն ասել է, որ Էլմաու ամրոցը լիովին համապատասխանում է լոգիստիկ եւ անվտանգության տեխնիկայի պահանջներին։ Հոնկոնգի առևտրի կենտրոններից մեկում ուժեղ հրդեհ է բռնկվել, ինչի հետևանքով տասնյակ մարդիկ են արգելափակվել շենքում։ Նշվում է, որ հրդեհի պատճառով արգելափակման մեջ են հայտնվել հիմնականում խանութների եւ ռեստորանների այցելուները, նաեւ աշխատակիցները։ Ոստիկանության տվյալներով մոտ 100 մարդ տարհանվել է 5-րդ հարկ, որտեղ հարթակ է բացվել բաց երկնքի տակ։ Ամերիկացի գիտնականները մտադիր են զոնդ ուղարկել Վեներա՝ մոլորակի վրակյանքի նշաններ որոնելու համար։ Մասաչուսեթսի տեխնոլոգիական ինստիտուտի գիտնականները ենթադրում են, որ մոլորակի մակերևույթի վրա կատարածություն, որը հարմար է միկրոօրգանիզմների կյանքի համար, հետազոտության շրջանակում կլինի ընդամենը 3 առաքելություն՝ 2023, 2026 և 2029 թվականներին։ Փրկարարներն առնվազն 10 մարդու մարմին են հայտնաբերել Մալազիայի հարավում նավի խորտակումից հետո։ Ջոհորի նահանգի հրշեջ և փրկարարական ծառայության վարչության ներկայացուցիչը տեղեկացնում է, որ նրանք ենթադրաբար անօրինական միգրանտներ են եղել։